Հայ իշխանավորը հրաշագործ է, նա կարողանում է պետական աշխատավարձով դոլարային միլիոնատեր դառնալ, եւ դա այլևս ապօրինի հարստացում չի, այլ մաքուր եւ ազնիվ բիզնես։ Բարի երեկո, եթերում Press Review-ն է, ես Արմենե Գեղամյանն եմ։ Ազգային ժողովն առաջին ընթերցմամբ միաձայն ընդունեց ապօրինի հարստացումը քրեականացնող օրենսդրական նախաձեռնությունը։ Օրենքի նախագծերի փաթեթով նախատեսվում է, որ քրեական պատասխանատվության 3-ից 6 տարվա ազատազրկման կենթարկվեն ապօրինի հարստացած հայտարարագիր ներկայացրած այն պաշտոնատար անձինք, որոնց գույքի ավելացումը կամ պարտավորությունների նվազումը էականորեն կգերազանցի նրանց օրինական եկամուտները։ Նախատեսվում է, որ այդ պաշտոնյաները որոշակի պաշտոններ զբաղեցնեն կամ որոշակի գործունեությամբ զբաղվելու իրավունքից կզրկվեն առավելագույնը 3 տարի ժամկետով, իսկ նրանց գույքը կբռնագրավվի։ Զարմանալի է ԱԺՄ օրենքի ընդունման այս միաձայն համերաշխությունը, թեպետ 3 այն քննարկելիս բազմաթիվ տարաձայնություններ կային։ Ուշագրավ էին հատկապես արդարադատության նախարար Արփինե Հովանիսյանի որոշ մտքեր, օրինակ նա ասել է, թե բյուջեից գողացողի ձեռքը պետք է կտրել, կամ մեկ այլ տարօրինակ միտք՝ մեջբերումը։ Մենք բոլորս ակնկալում ենք տեսարանային երևույթների, որ կոռուպցիայի դեմ պայքարը նշանակում է ինչ-որ մեկին կախաղան հանել, գլխատել, կտրել, թափել եւ այլն։ Դա նորմալ է, դա պիտի լինի, բայց ինձ համար հսկայական նշանակություն ունի հիվանդության կանխումը։ Ինչ անել, որ մի փոքր կանխենք, ես չեմ ասում 100%-ով, այդպիսի բան հանկարծ չմտածեք։ Ես ասում եմ մի փոքր, որ 70%, 50% նվազեցնի։ Եվ այս մտքերն արտահայտում է արդարադատության նախարարը, փաստորեն նախարարը հակված է ոչ թե օրինական քաղաքակիրթ պատժամիջոցների, այլ դաժան հաշվեհարդարների։ Գուցե նախարարին զարմացնի ասածս, բայց ոչ բոլորն են ակնկալում մորթման տեսարաններ։ Հասարակությունը պարզապես ուզում է, որ ապօրինի հարստացածները կանգնեն օրենքի առջև եւ պետությանը վերադարձնեն թալանածը, կամ ինչ է նշանակում 100%-ով չի կանխվելու։ Այդ դեպքում ինչու եք ազգային ժողով բերում մի օրինագիծ, որը հնարավորություն չի տա կոռուպցիան լիովին արմատախիլ անել։ Այլ ինչպես նախարարն է նշում, պարզապես մի փոքր մեղմելու ենք։ Իդեպ, այդ մի փոքրն էլ օրենքի ուժ է ստանալու 2017-ի հունիսի 1-ից, եւ այն հետադարձ ուժ չի ունենալու։ Այսպիսով իշխանությունները ընտրություններից առաջ լեգիտիմացնում են անօրինական ճանապարհով հարստացածների դիզացը։ Լրագիր կայքում Հակոբ Բադալյանը գրում է, ապօրինի հարստացումը քրեականացնող օրինագծով Սերժ Սարգսյանը ձևավորում է կապիտալը վերահսկողության տակ պահող նոր գործիք և առաջարկում է համակարգին ապրել համերաշխ առանց դավադրության։ Մի կողմից ապահովում է իշխող խավից բոլորի համար լեգիտիմ հովանոց երկար ժամանակի համար, մյուս կողմից դրանով իսկ ստանում այդ կապիտալի ցանկացած հատված քաղաքական անհրաժեշտությունից ելնելով լեգիտիմության այդ հովանոցից դուրս դնելու և արդեն օրենսդրորեն ոչ լեգիտիմ ճանաչելու հնարավորություն։ Այնպես որ այս թոս փչոցին որևէ համակարգային փոփոխություն չի արձանագրելու, կարող են հանգիստ քնել հատկապես նրանք, ովքեր վաղուց էին թալանել, որովհետև իրենց թալանածը շատ շուտով կհամարվի ոչ թե թալան, այլ կայուն եկամուտներով մաքուր բիզնես։ Օրինակ, ազգային ժողովի հանրապետական խմբակցության պատգամավոր ԱԺ տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Վարդան Այվազյանը Վրաստանի մայրաքաղաք Թբիլիսիում անշարժ գույք ունի։ Ընկերությունները և հազարավոր դոլարների ներդրում է կատարել, որը չի հայտարարագրել։ Նրան այս տարիների ընթացքում որևէ մեկը չի էլ հարցրել, թե ինչպես է հաջողվել Վրաստանի Բորժոմի շրջանի Տաբացղուր գյուղից սերած պատգամավորին դառնալ միլիոնատեր, և ինչպես հետքում Քրիստինե Աղալարյանն է գրում Վարդան Այվազյանի ներկայացրած վերջին 2015 թվականի հայտարարագրի համաձայն, նա տարեկան 7-8 միլիոն դրամ աշխատավարձով ապրող շարքային քաղաքացի է։ Թե որտեղից են գոյացել նույն հայտարարագրում նշված 13 միլիոն դրամն ու 72 հազար դոլարը, հայտնի չէ։ Պարզվում է, պատգամավորը Թբիլիսիի Քավթարաձե փողոցի N1 տան 6-րդ հարկում բնակարան է ձեռք բերել։ Այն 112 քառակուսի մետր է։ Թիֆլիսում կառուցում է բազմաբնակարան շենք, դրանից բացի Վրաստանում հիմնադրել է 2 ընկերություն՝ Լճեր և Յունիկում, սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունները։ Առաջին ընկերությունը հայտնի է նրանով, որ պատգամավորի հայրենի Տաբացխուր գյուղում վարձակալել էր համանուն լիճը և գյուղացիներին արգելել ձկնորսությամբ զբաղվել։ Երկրորդ ընկերության միջոցով Այվազյանը հսկայական ձկան կենտրոն է կառուցում Թբիլիսիում, որը տակավին ավարտին չի հասցրել։
Și în alțean avartiți heto ais caruiță pet că dar nata alți așorgeanum țăca în areftri hoșor kentron. Harți. Vor tehiți ai smartun milioner, e te napet paștonia e ehel. Nah vor pe ceare în țavani ca alcapet, apa vor pe spânea pahpanuțean naharaj. Hara peta ca nere isca ca în hrașa gorsnere. Neran care o anume peta ca în așhata varțov, dolara in miliona tereri darnal. Ev mius cu sacțiun nernel uzumen ait hrașkin tira pe tel, drea hamare lait ca în meț, țancuțiun ca linel, hara peta ca nicasm, cam gone cochin. Այնպես որ մինչ արդարադատության նախարար Արփինե Հովանիսյանը ԱԺ-ում հայտարարում է, թե պետ բյուջեից փող գողացողի ձեռքը կտրել է պետք, իսկ Հայ ազգային կոնգրեսը մատնանշում է, որ այդ գողացողներից մեկն էլ օրինակ քաղաքապետ Տարոն Մարգարյանն է, որովհետև նրա եկամուտների և գույքի անհամապատասխանության տարբերությունը ըստ ներկայացրած հաշվարկների մոտ 10 միլիոն դոլար է, քաղաքապետ Տարոն Մարգարյանը շարունակում է Tuntunic Hahal, na badic, cucic, tunic nerov, zevavorume, maira kahak, poher levanum, ef amanorim patrastum. Martic Facebook sociala canțansum când narcumen Taron Mărcarean nici așa, nu nășum vor Taron nu ca achi designer Gagan, Yerevan Ținerin, Zărchelen, azat tarați cu nenalu Ireavânchiț, parzapes, țar, ziun, bănuțiun, tesnelu, hânarea voluțiuniț. Nămam banere hasucen Taron Mărcareanin. Soț sansum inci vor mecă greler. Lave vor Tumanianin zmer papu hakus cihac țrel Taron Mărcarean. Iscarsen șnur carapetian octaternel ir egium grele. Ahăr ce mă zumbogochel բայց ազգային անվտանգության հարցը կասկածներ ունեմ, որ ինչ որ սադոմազո հեքիաթի պորտալ է բացվել օպերայի վրա ու այդ աշխարհի սարսափները լցվել են հրապարակ։ Հետ գրություն, Անին էլ հիշեցրեց, որ այս տարածքում մի մարդաբոյ չխմած տոնածար տեղադրելու փորձի պատճառով Գևորգը արդեն 1 տարի է բանտում է նստած։ 1 տարի։ Իսկապես, եթե հիշում եք, ամանորի գիշերը ոստիկանությունը բռնի ուժով արգելեց Նոր Հայաստան շարժման ակտիվիստ Գևորգ Սաֆարյանին փոքրիկ տոնածար տեղադրել ազատության հրապարակում։ Եվ արդեն 1 տարի է Գևորգը գտնվում է բանտում։ Նրան ձերբակալած ոստիկանները, որոնց մի մասը ոգելից խմիչքի ազդեցության տակ էին եղել, չբավարարվելով տոնածառը հափշտակելով եւ այն կոտրելով, ծեծի էին ենթարկել Գևորգ Սաֆարյանին։ Քրեական մեղադրանք ներկայացրել եւ միջև այժմ Գևորգը կալանքի տակ է։ Ահա այսպես, ամեն ինչի իրավունք ունեն բացառապես իշխանությունները, իսկ քաղաքացունը սոսկ պարտականությունն է եւ հարկեր վճարելը։ Ցտեսություն։